Ինչպես հայտնի է, հռոմեական կայսրության ժամանակաշրջանում խաչը անարգմահվան անեծքի նախատինքի եւ չարչարանքի գործիք է եղել։ Խաչելության են դատապարտված եղել ամենածանր հանցագործներն ու ավազակները։ Խաչելով սպանելը իբրև ծայրագույն պատիժ է կատարվել։ Տիրոջ խաչելությունից հետո խաչը քրիստոնյաների համար վերածվել է փրկության եւ հավիտենական կյանքի խորհրդանիշի։ Խաչը պաշտելով մենք իրականում պաշտում ենք Քրիստոսին, որովհետև խաչը ինքը փայտը չէ, ոսկին չէ, արծաթը չէ։ Խաչը Քրիստոսի մահվան, խաչելության եւ հարության խորհուրդն է։ Սրանով է, որ խաչը մեզ համար, քրիստոնյաներիս համար դարձավ հաղթական նշան, հաղթանակի խորհուրդ։ Քրիստոնեության մեջ հատուկ նշանակություն է տրվել խաչի 4 թևերին։ Վերին մասը ցույց է տալիս երկնային արքայությունը, ստորինը դժողքի ավերումը, աջը շնորհների բարձխումը, իսկ ձախը մեղքերի թողությունը։ Գրիգոր Տաթևացու մեկնությամբ խաչը նաև խորհրդանշում է 4 առաքինությունները. Սերը, խոնարհությունը, հնազանդությունն ու համբերությունը։ Քրիստոս խաչելությամբ եւ հարությամբ աշխարհի 4 ծայրերից հավաքեց Աստծո ժողովրդին։ Ինչպես որ ի սկզբանե Աստծո ժողովուրդը մեկ էր եւ մեղքի պատճառով պարակվեց եւ բաժանվեց, ապա Քրիստոսի պարակային պարակված այդ ժողովուրդը նորից վերադարձավ, համախմբվեց Աստծո անվան շուրջ խաչի հովանու ներքո։ Խաչը միշտ արկա է եկեղեցուցիսական կյանքում եւ ոչ մի ծես առանց խաչի չի կատարվում։ Այն նաեւ հոգեվորականի զգեստի կարևոր բաղկացուցիչն է։ Ըստ կիրառության լինում են խորանի կամ սեղանի եւ ձեռած խաչեր։ Խաչը կանգնեցվում է եկեղեցու գմբեթին, զանգակատան գլխին եւ եկեղեցու ճակատին։ Ի տարբերություն այլ քրիստոնյա ժողովուրդների, միայն հայերի մեջ է տարածվել խաչի պաշտամունքը։ Հայերին նույնիսկ անվանում են խաչապաշտ ժողովուրդ։ Հայերի սպարագային խաչի կիրառությունը շատ լայն է։ Ամենտեղ՝ տանը, մեր պարանոցին, մեքենայի մեջ, աշխատավայրում շատ հաճախ ենք մենք ապավինում խաչին, գուցե եւ շատ հաճախ մարդիկ դա անում են սովորույթի համաձայն, բայց որքան էլ որ սովորույթ է, միևնույն է, մարդ իր հոգու խորքում ինչքան էլ հեռու է հոգևոր գիտելիքներից կամ տեղեկացված չէ, հոգու խորքում մարդ ունի հավատք այդ խաչի, համենայնդեպս խաչի խորհրդի նկատմամբ։ Խաչի օրնությունն ու օծումը նույնպես հատուկ է միայն մեր եկեղեցուն։ Համաձայն դրա, եթե խաչը չի օրնվել եւ չի օծվել Սուրբ Միրոնով, չի կարելի դրանով երկրպագություն մատուցել։ Չոծված խաչը զուրկ է աստվածային զորությունից։ Տարբեր եկեղեցիներում խաչերն ունեն տարբեր ձև եւ անվանում։ Հունական խաչ, որի 4 թևերը հավասար են, լատինական խաչ, որի 3 թևերն են հավասար, իսկ ներքևի թևը մյուսներից կրկնակի երկար է։ Հայկական խաչի 4 թևերը հավասար են, բայց թևերի կազմած 4 անկյուններից ելնում են ճառագայթներ, դառնալով ծաղկած խաչ։ Հայերի սպարագային մեզ համար խաչը ավելի պատկերում է ծաղկած, որը խորհրդանշում է Քրիստոսով ծաղկած եկեղեցին, հետևաբար ծաղկած խաչը առաջին հերթին խորհրդանշում է այն պտղաբերությունը հոգևոր առումով, որը լավ կամ վատ, շատ կամ քիչ կերպով դրսևորվում է մեզ, մեր քրիստոնյաների կյանքում։ Հայկական մշակույթի մեջ խաչի երկրպագությունն արտահայտվել է տաղերով, շարականներով, ներբողներով։ Նաև վանքեր ու եկեղեցիներ են խաչի անվամբ կոչվել։ Հայոց մեջ խաչը որպես կենաց ծառի պաշտամունք արտահայտվել է նաև խաչքարային արվեստում։